Երբ ուսանող տարիներին պատերազմը սկսվել էր, ոնց հավանդույթ էր զոհվածներին պատերազմի ժամանակ բերում են այդտեղ, այդ պուրակում դնում են, որ մարդիկ կարողանան գան հրաժեշտ տան, ու շատ ժամանակ նենց մարդիկ են, որին ճանաչում ես, դե փոքր քաղաքացի տեսնում ես, որ ընդհանրենք քեզնից մի կուրս ավելի բարձր, չգիտեմ, կամ քո հարևանն ավան տենց շատ ծանր էի տանում, իրականում բավականին ծանր էի տանում, ու հավանաբար դա ինձ ստիպեց, որ ես ուղղությամ մտածեմ, ու այն ժամանակվանից մտածում է, ինչ պետք արվի, որ այս իրավիճակից դուրս գանք։ Հետո այն ինչ որ ես հիմա եմ, դրա վրա ազդել է նաև իմ իրավապաշտպանության մեջ ներգրաված լինելը, 2001 թվականից աշխատել եմ Վանաձորի հենցինքյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակում, ու դրանից հետո կյանքս բերել այն նրան, որ եկել եմ այն գիտակցության, որ հավանաբար ժամանակ պետք է լուրջ զբաղվեմ։ 13-14 տարեկան էի դաց մոտավորապես, ու բան մի հատ ընկերուհի ունեի, միշտ հիանալվերն էի դրանավոտում, որովհետև ես մտնում էի ինչ-որ Facebook, տարբեր ասենք գրում էի Ադրբեջան, բան ինչ-որ տոնց page-ը էի գտնում, անհատական ադրբեջանցներին, բան էի պրոստը բոլորին գրում էի, ես հայ եմ, ճշտամիներ եմ, թե չեք կարծիքով, ու դա տարբեր էին պատասխանները բնականաբար, մեկը գրում էր ինձ փոֆիգա, դու որտեղից ես, ինչ ես գրել բաբշե, մյուսը գրում էր վայ չէ, ես ուզում եմ խաղաղություն, մյուսը գրում էր ես ուզում խաղաղություն, ու սկսում էր ինչ-որ սենց, բա կարող ենց ինչ-որ ֆոտոներ ուղարկես բան քեզանից, բան բայ, բայց դու սիրուն աղջիկ ես, ինչ-որ սենց ես կողմի վրա ես ծրվում, ես ահաբորձաները ելի տանում, բայց պատասխանները հիմնականում կամ են էր, որ չէ, պետք է Երևանը գրավենք, կամ են էր, որ չէ, մենք խաղաղություն ենք ուզում, դա դրանից հետո պարզեն ինչ-որ տենց երեխայական վիճակներ էր, որը ժամանակ միշտ անում էի, այդ պահոստի պահը թողած, ես որոշեցի իրական ադրբեջանցիների գտնեմ, այդ լեգենդներից դուրս գալու համար ու շփվեմ հետները։ Դե ես ծնվել եմ Լիբանանում, արդեն 3 տարի հետո պատերազմն սկսել, կավկասիական, ու ինչքան հիշում եմ մանկությունս, եղել է պատերազմի հետ։ Ու ոնց որ դարձել է մի մաս, ու շատ անգամ դենց հիշողություններ, որ ունեմ լավ կամ վատ, միշտ կապվել է այդ վախերի հետ, այդ մտահոգությունների հետ, այդ վիճակը, որ դու չգիտես վաղը դու կաս թե չկաս, այդ որ անընդհատ դու մի տեղից մյուս տեղ պիտի գնաս, ասենք քետնին տակը պիտի անցնես, որ ապահով լինես, ու միշտ մտածել եմ, որ մի օր եթե ասենք դուրս գամ այս բանից, ամեն ինչ ես ինչ որ կարամ անեմ, որ ասենք բաները ասենք ինչքան լինի մարդիկ այս վիճակներում են չգտնվեն, կամ ամեն ինչ անեմ, որ ես չլինեմ այս վիճակում, բայց եթե որ ես հասա Կանադա, որպես փախստական, այդտենց այդտեղ է, որ ավելի զգացի, որ ինչքան իմ վրա ազդել է այդ ամեն ինչը, ու հետո երբ որ որոշեցի Հայաստան գամ, եւ որպես կամավոր շատ սկիզբները գնում էի Ղարաբաղ աշխատելու, ամառները ինձ համար անմիջապես տեսնում էի այդ վիճակը, այսինքն այդ մարդիկ, որ չգիտեին ասենք ինչպես ալինելու վաղը, այդ ատելությունը, որ անընդհատ կար, եւ որ խոսում էին ասենք ադրբեջանցու մասին, որ ինքը թշնամին է, այդ ադել նույնիսկ եթե ցանկերում ասենք երիտասարդների մոտ էլ, որ ասենք կարողա ցանկում հանդիպած չլինեին, այսինքն այդ ազդեցությունը շատ իմ աչքիս երևում էր, չգիտեմ, իմ մոտ տենց բնական եղա, որ այդ բաներից են պիտի խոսես անպայման, որովհետև չես կարա ինչքան չխոսես, ոնց որ դու էլ հարմարվում ես եւ թողնում ես, որ այդպիսի բաներ շարունակվեն, ու այդտեղից ծանոթացա ասենք որոշ կանանց, որ իրենք դուժել էին պատերազմից, այն ժամանակ ասենք ոչ մի ասենք նպատակ չկար, որ կարող ենք երկարատև աշխատենք, ուղղակի նստում էին, սուրճ էին խմում, ու իրենք բացում էին ինչպես էր իրենց կյանքը պատերազմին, պատերազմից առաջ ինչ են կորցրել, լացում էին, չայնանում էին, ես էլ իրանց հետ էի ասենց ոնց որ այդ նույն էմոցիաների մեջ էի, ու հետո կամաց-կամաց ավելի մտերմացանք որոշ կանանց հետ, ու ես էլ, որ Հայաստանում հիմնել էինք կանանց կազմակերպությունը, սկսեցի այստեղի ռեսուրսները օգտագործելով ավելի շատ գնալ այնտեղ, ավելի քորձնական, ավելի արիտներ ստեղծել, որպեսզի ասենք միասին բաներ անենք, ֆիլմեր նայենք, քննարկենք այդ թեմաները, որ ընդհանրապես թույլ չի տրվում ասենք այդտեղի հասարակության մեջ քննարկվի, բայց կարիքը կար ունտա, ու կամաց-կամաց այսինքն այդ զարգացավ, ու այդպես ասենք ստեղծվեց այդ տարածքը։ 2010 թվականին, երբ որ Հայաստանում էի, կանանց ռեսուրսային կենտրոնի հետ կամավորություն էի անում, ու տենց միտք ծագեց, որ քանի որ ես հեշտոցի մենախոսությունները Նյու Յորքում իմ համասարանի միջոցով կազմակերպել եմ, մեջը
դեր եմ խաղացե եւ այլն 3 տարի իրար հետևից ստեղ ֆունկցիոն տենց խոսակցությունը որ միգուցե մենք այդ հաշտոցն ախոսությունը նաեւ Հայաստանում անենք 2011-ի համար մենք որոշեցինք V-Day-ի այդ կամպեյնը անենք հաշտոցին ախոսությունները թարգմանեցինք հայերեն ու նենտասեց որ համընկավ մի ծրագրի հետ որը որ կանցուսային կենտրոնը մեկ այլ կանանց կենտրոնի հետ Վրաստանում եւ Ադրբեջանում համագործակցության հետ ոնց որ անում էին ու որոշեցին որ հեշտ է թարգմանի վրացերեն ադրբեջաներեն ու հայերեն ու մենք գնանք Թիֆլիսում երեք լեզվով կներկայացնենք այդ մենախոսությունները ու 2011-ի փետրվարին մենք գնացինք մի խումբով ստեղից որ ես ոնց որ սաբի հետ աշխատել էի ներկայացումը արեցինք ադրբեջանցների հետ ու վրացների հետ ամեն մեկի լեզվով ու դա ոնց որ իմ առաջին փորձն էր իրականում ադրբեջանցների հետ ինչ որ անմիջապես դեմ առ դեմ գործ ունենալու ու ինձ շատ դուր եկավ մեթոդը հենց այդ հատրոնի միջոցով կամ ինչ որ կրեատիվ միջոցով համագործակցել ու փորձել խաղության կամ ոնց որ երկխոսության գալ։ Դրանից հետո ես մտածեցի, որ ես կուզեմ շարունակել աշխատել այդ ուղղությամբ ու հստակ կանանց հետ, որտեղ իմ համար նաև կապել կանանց հարցերը, կանանց խնդիրները, կանանց իրականությունը, կանանց փորձառությունը այս տարածաշրջանում կոնֆլիկտի հետ, խաղաղության հետ, կարևոր միաձուլման կետեր, ինչ որ ծափով։ Մի հատ ծրագիր ես ինքս նախաձեռնեցի թուրք-հայ կանանց միջև սահմաններից այն կողմ, միացնելով մեր պատմությունները, այնպես մի հատ ծրագիր կա, որ 2012 թվականին մեկնարկեց։ Կարևոր է այդ էլ նշել, որ ես առաջին այդ փորձառությունից հետո ադրբեջանցների հետ որոշեցի, որ ավելի հեշտ կլինի թուրքերի հետ սկսել աշխատել, որ ես այդ փորձառությունը ավելի շատ ձեռք բերեմ, նոր կարողանամ աշխատեմ ադրբեջանցի կանանց հետ։ Ու էլի թատրոնի կամ ինչ-որ կրեատիվ մեթոդների միջոցով։ Գիտակցությունը, գիտակցություն ու զգացողություն, որովհետև նույնիսկ երբ որ այդ շախմատի տախտակը վեր կենա, որովհետև պատերազմը իմ համար պրոստը շախմատի տախտակա ու պատերազմի հետ կապ ունեն մենակ այդ շախմատի տախտակը դնողները։ Իսկն մեկ սարաս մուսիկը տորիք այս պատերազմը, նույնիսկ երբ որ դիանք որոշան, որ վսի այս պատերազմը ձեղ չի տալիս սիոսաղ զանքերն ու հողերը ծախած է, չգիտեմ ինչ, հետ տախտակը պակյան, մեկ այդ համենք հոգեպես մենք ենք չէ, այսքան տարի չուր բաներ ապրել, չգիտեմ բան, իսկան նաև դիտակցությունը ու զգացողություն, որ մենք հասկանանք, որ մենք պրոստը երկուսը կրվել ենք այսքան ժամանակ, մենք ոչ մեկս չենք կրել, այս զգացողությունն էլ այդ դիտակցությունն էլ գործընթաց է, երկարատև գործընթաց է, բայց նախ եւ առաջ այդ գործընթացը ոչ թե բանակցային ինչ որ հողի վրա կամ ինչ որ առևտրային հողի վրա փոխզիջումների բան, ես այսքան ժամանակ չեմ խոսել երբեք Ղարաբաղի մասին, ոչ մի պատասխան չեմ տվել, այսքան չաճախան էլի հարցում, իսկ ինչ կասես Ղարաբաղի մասին բան, ինչ ես կարծում, ասես ինչ որ, ես ասեմ, որ ես ոչ մի բան չեմ կարծում, ես ուղղակի ուզում եմ, որ պատերազմը չլինի, ու երբ որ իրանք ասում են, բայց ախր դու գիտես չէ, որ ինչի համար է պատերազմը, այսինքն կարող մերը պետք լինի կամ ձերը պետք լինի Ղարաբաղ, ասում եմ, եթե ուզում ես իմանաս, ես ուզում եմ, որ այնտեղ համ դու կապրեք, համ մենք կապրենք, այսինքն Ղարաբաղը պրոստը տարածք է, որտեղ մարդիկ ապրում են, ու ոչ դու, ոչ էլ ես, ասենք ոչ մի բանով լավը կամ վատը չենք, որ արժանի լինենք կամ չլինենք այդ տարածքում ապրելուն, ես ուզում եմ, որ Ղարաբաղում ապրեն մարդիկ ոնց որ այն ժամանակ միասին։ Ես process եմ որպես տեսնում ու անընդհատ պետք է աշխատել այդ process-ի մեջ, որտեվ խաղաղությունը չի վերջանա, ասենք, եթե որ դու ստորագրեցիր մի հատ ասենք պայմանագիր խաղաղության եւ մտածում ես, «Հո, եղավ, չէ»։ Այդ process-ը, որտեղ մարդիկ շատ տարբեր են ու անընդհատ կոնֆլիկտները լինում են, մարդիկ միշտ մենք ապրում ենք շատ նացիոնալիստ ասենք ռեգիոնում, որտեղ կա տարբեր շահարկումներ, անընդհատ օգտագործվում ենք մեկի ասենք իշխանության համար, դա լինի քաղաքական իշխանություն կամ տնտեսական, դրա համար մենք միշտ անընդհատ այդ process-ը վերի չի կորցնենք, անընդհատ մենք մեզ ասենք ուժեղացնենք, որ հիշենք, որ չէ, այսինքն այս բռնությունը ինձ համար խաղաղությունը, որ այդ բռնության մշակույթը չլինի, որ մարդիկ ուրիշ ձևով լուծեն իրենց խնդիրները, այսինքն շատ ինքը միասին գնում է իմ համար այդ ֆեմինիստական մոտեցումներով, որտեղ դու այդ իշխանության հարցն ես տնում տարբեր, հետո ռեսուրսների հավասար աշխումը, որ մարդիկ սկան, որ իրոք իրենք լիարժեք
հասարակության մեջ ընդգրկված են, անիրավությունները սենց չկա տարբեր խումբերի մեջ, այդ որ լինում է շատ ավելի դժվար է լինում հասարակություններին հրահրել դեպի բռնություն, պատերազմ, խաղաղությունը, ես թվում է, դե նայ, մի քանի սենց ուղղությունները պետք է գնալ երևի, ոնց որ խաղաղություն, չգիտեմ, ասենք երկրների միջև խաղաղություն, մարդկանց միջև խաղաղություն, ինքսի մեջ, իմ հետ, հարաբերությունների մեջ, ինքը շատ լայն բան է, ու որ ճիշտ ասեմ, ես շատ մեծ կոնֆլիկտի մեջ եմ այդ տերմինի հետ, խաղաղություն տերմինի հետ, որովհետև ինձ, որ հատկապես որպես բին, ինձ թվում է, որ կա տենց կարծրատիպ, որ կինը պետք է լինի խաղարար և խաղաղ, խաղաղ, խաղաղի իրավիճակները, որ կինը պիտի այդ դերը տանի, դրա համար իմ համար խաղաղություն բառը մի տեսակ, ոնց որ ես նախընտրում եմ այլ լեզվով խոսալ, նույն բանի շուրջ, իմ համար ավելի նախընտրելի օգտագործել արդարություն բառը, քան խաղաղություն բառը։ Բայց ես չեմ ասում, որ ես դեմ եմ գնում խաղաղությանը, ես հավատում եմ, որ կարելի լինի ներդաշնակություն, կարելի է միշտ գիտակից լինել, գիտակից մնալ, բայց չխուսափելով կոնֆլիկտից, ուզում ասեմ, ես այն մարդը չեմ, որ կասի լավ եկեք հանդարտացնենք հիմա, որպեսզի խաղաղություն տիրի, որտեղ ես չեմ հավատում, որ խաղաղությունը մի բան է, որը կարա տիրի, կամ որ կարա ընդհանուր գա ու մնա, ինքը տեղի ունենում պահի մեջ, ու ինքը գնում է, հետո գալիս է, հետո գնում է, ինձ ասեմ, ինքը մի բան չի, ոնց որ ժամանակից ու տարածությունից տեսակ դուրս բանա խաղաղությունից, բայց ասեմ, որ իմ ոնց որ այսպես ասած ճանապարհը, որով ես գնում եմ այս վերջին 10 տարի, երևի կարելի ասել, չնայած ինձ թվում ամբողջ կյանքս, ես փնտրում եմ խաղաղություն ինքսին համար, ինքսին մեջ։ Պրոցեսը բավականին երկարատև ու բավականին մեծ ջանքեր պահանջող հասարակությունից և պետական մարմիններից, այսինքն ինքը համընդհանուր գործողություններ է պահանջում, դա ոչ թե իրավիճակ է, որ հասնես խաղաղությունով վերջ, դա եթե անգամ դու կարողացար հասնես այն վիճակի, որտեղ բռնության կիրառմամբ կոնֆլիկտների կարգավորման հնարին է դառնում, չի դիտարկվում որպես ընդունված մոդել հասարակության կողմից, դու պետք անընդհատ ջանքեր գործադրես, որպեսի դա կայունացնես, այսինքն այդ ձևի ինստիտուտները պետք անընդհատ աշխատեն, որպեսի անհնարին դարձնեն բռնության բանը կոնֆլիկտի կարգավորումը։ Ինձ համար այդ աբահով տարածքը, այդ տարածքն է, որ դու որպես անձ դարբեր ինքնություններովդ ու մտածելակերպովդ, այնքան դեռ որ չես հրահում դեպի ուրիշի հանդեպս այն բռնություն կամ խտրականություն, դու ընդունված ես ամբողջ քու, ոչ թե դու որպես մի ինքնություն, բայց ամբողջ քու ինքնություններովդ քեզ ընդունում են մարդիկ առանց քեզ ջաջ անելու, որտեղ մարդիկ դարբեր տեղերում են, մարդիկ կա որ հասկացել են ով են իրենք, մարդիկ կա որ մտածում են ասենք ֆեմինիստ են, բայց այս ցեղի ֆեմինիստ են, մարդիկ կա թեր իրենց խնդիրները չեն լուծած ասենք միլիտարիզմի հետ կապված կամ նացիոնալիզմի հետ կապված, բայց այդ տարածքին կարիք ունեն, եւ եթե դու այդ տարածքը չտրամադրես իրենց, որ իրենք քան հակառակ իրենց ամեն ասենք այդ նախապաշարումներով, գարձրատիպերով, երբեւի իրենք հանգիս չեն նսկա, որպեսի դրանք արտահայտեն ու լսեն, acceptance-ի դեղն է, որ դու մարդուն ապահով ես սկացնում, որ իր վրա ոչ մեկը չի հարձակվելու ֆիզիկապես նախև առաջ, այնտեղից պետք է սկսել, հետո հասանելի ես դարձնում այդ տարածքը, օրինակ եթե մի տարածք ունես, որ որոշ խմբեր չեն կարական, այդ արդեն աբահով տարած կարողա չլինի, չի սերվի։ Ու պիտի դենց ընդեղ մկարուցես, որ այդ մարդիկ բոլորը կան, և առաջին հարցը իրենց չքննադատես իրենց ամեն ինչով։ Իհարկե հետո քննարկումը, critical լինելը, այդ կարևոր է, բայց նախ մարդիկ առիթը պետք է ունենան, որ արտահայտվեն առանց վախենալու, որ հա հեսա իրենց դուրս կանեն այս տարածքից, կամ իրենց չեն ընդունի այդ տարածքի մասին ապրել։ Եվ ես ունեմ այդ տարածքը, որ ես էլ ուրիշների հետ ստեղծել եմ ինձ համար, բայց հետո նաև մեծացրել ենք ու շատ անընդհատ ներդրում ենք դրա մեջ, մենք մեզ ու ուրիշներին, ու թարցել է նաև ուրիշների ապահով տարածքը, որ իրենք կարող ենք գիտեն, որ անպայման մեկը կլսի իրենց, չի թատի, հա, որ այս թատական այդ հայացքը չլինի ասենք իրա վրա։ Ես կարծում եմ, որ ապահով տարածքը ինչ-որ չափով իլյուզիա է,
գոյություն չունի ապահով տարածք, որովհետև նույն սկզբունքով, որ ամեն ինչ անընդհատ տատանվում է, փոխվում է, փոփոխության ենթակա, ես չեմ կարա ենթադրեմ, որ այս պահին մենք նստած ենք կեսենյակում և մենք հասել ենք այդ ապահով տարած ապահովության այս տարածքի ներսում, մենք իրար մեջ, մենք իրար գիտենք և այլն այդ հարաբերությունների մեջ վստահ ենք, որ ասենք ինչ-որ մի կետից հետո, ինչ-որ մի բան չի փոխվի, ամեն ինչ անընդհատ փոխվում է, ոչ մի բան ստատիկ չի մնում. Ապահովություն, ապահով տարածք, ապահովությունը իլյուզիա է, հատկապես կնոջ համար, կին, կնոջ մարմին, սոցիալիստիկ նեմ ունեցող մարդու համար։ Ես հասկանում եմ, այսինքն իմ փորձառության մեջ կա այդ բանը, որ ինչ-որ տարածքներում ես ապահով ինձ չեմ զգացել ու ես չեմ ուզեցել այդ տարածքներում լինեմ։ Ինչ-որ միջափով ես սենց ասեմ, որ ես ոչ թե ուզում եմ այդ պատասխանատվությունը դնեմ այն մարդկանց վրա, ովքեր տեղ են, ովքեր որը տեղ է տարածքը անապահով են դարձրել իմ համար, ինչ-որ չափով նաև իմ չուզենալ բախվել այդ կոնֆլիկտի հետ այդ պահին ցանկությունը բանն է եղել, որ ինձ դուրս է, ես ինքս ինձ դուրս եմ հանել տեղից, բայց իհարկե կարելի ասել, որ իրավիճակն է ինձ դուրս հանելու տեղից, ու բոլորը պետք է պատասխանատվություն կրեն նրա համար, թե ով դուրս է մնում և ինչի, երբ որ ինքը իրանք ապահով չի զգում, և ինչ աշխատանք պետք է յուրաքանչյուր մարդ անի ինքն իր հետ, որպեսզի հասկանա իր ինչ-որ ձև ընկալել աշխարհ հայացքը, ինչ-որ գործողությունները, կարա ինքը տարածք անապահով դարձնի մարդու համար, ու ամեն մարդ երևի պետք է ես ինքսին մեջը պետք է, որ ես ինքս էլ պետք է անընդհատ գիտակից լինեմ, ես ինչ կարամ անեմ, ասեմ, ոնց բարվեմ, որ պահին, որ ինչ-որ մարդ կարա իր անապահով զգա դրանից, ու փորձեմ հնարավորինս ապահովություն ստեղծեմ։ Ապահով զգալը բավականին հարաբերական բան է։ Այդ ապահովությունը քաղաքացիական հասարակության ուրեմն ներկայացիների համար պետք է ապահովված լինի, այդ ապահովությունը զգալու համար դու պետք է ունենաս համապատասխան օրենսդրություն, որը կկանխի ցանկացած ոտնձգություն նման հասարակական կառույցների նկատմամբ ցանկացած իրանց գործունեության վերաբերյալ կարող է ընդհանրեն, չգիտեմ, լինի հանրային անհամաձայնություն, հա, որոշակի քաղաքական քաղաքացիական խմբեր համաձայն չլինեն այդ մտածումներին, բայց եթե այդ հասարակական կառուցումը ինչ անում է օրենքի շրջանակներում, չի խախտում Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, նշանակում է օրենքը պետք է պաշտպանի իրան ցանկացած ոտնձգությունից։ Իրականում, հա, եթե օրինակ Ադրբեջանում մենք տեսնում ենք, որ պետությունը ուղղակիորեն պատժում է այլախոհներին, մեզ մոտ տարիներ շարունակ աշխատել է մի ուրիշ պրակտիկա, նորից վտանգավոր, դիսկրեդիտացիան բաների, քաղաքացիական ակտիվիստների, իրավապաշտպանների, շատ հեշտ է ընդհանրենք դնել, ասես ASSR-ից սկան գրանտ ստացել, ու այդ գրանտի շրջանակներում ինչ ասես բարբաջում է, իսկ նշանակում է դրանից հետո բավականին մեծ աուդիտորիա, որը չի խորանում, որ այդքան կարողություն ցավոք սրտի չունի, որ հասկանա, թե այդ Սորոսը ինչ է, կամ չգիտեմ, ծրագիրը գրանտային ինչ է, եւ այլն, ասում հարա, դու ճիշտ ես ասում, էլի, Սորոսի պատվերով ինչ որ բան է, էշեշ խոսում։ Դրանով դու ուղղակի պատվազրկում ես այդ կարուսներին, այդ քաղաքացիական հասարակությանը, եւ նրանց ասածները դարձնում ես բան փոշի, փոշիացնում ես ուղղակի, եւ հետեւաբար ազդեցություն չի ունենում այդ մարդկանց ասածը, ու դրանով դու իրանց էլի դարձնում ես մարգինալ։ Ոչ ապահով տարածքն ու համենայն դեպս նշանությունների օրակ ստեղծում են նաև այսպես կոչված բանգո կազմակերպությունները, պետության կամ կոմից նախաձեռնված կազմակերպությունները, որոնք թվում էր, թե նորից անում են էլի խաղաղության, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտներում ծրագրեր, բայց իրականում դրանք բանապատվիրված ծրագրեր են, որպեսզի ցույց տան կերպ ժողովրդավարական գործընթացներ երկրում, կերպ հասարակական գործընթացներ երկրներում, ցավոք սրտի թե մեզ մոտ, թե Ադրբեջանում, նման թե Ղարաբաղում, նման կազմակերպություններ եղել են, կան նոր իշխանությունների ժամանակ, չգիտեմ, ինչ զարգացում ու ինչ տես կստանան այդ կառույցները, հենց դպրոցից մարդկանց սովորացնում են, որ մենք շրջապատված ենք թշնամիներով, այսինքն այդ մշակույթը, որ մենք ու ամեն ինչն է, էլի այդ պերսպեկտիվով նայում, այսինքն եթե դու դնում ես հասարակության միակ պրիզման, դա, ու ենթադրենք, եթե չգիտեմ, միջազգային միակարուց խոսում է խոսքի ազատության մասին և լուրերով հպարտ հայտնում է, որ այս տարի մենք մի հատ տեղ ավել ենք, քան Ադրբեջանը, դա ազդում է մարդկանց վրա, դա օթի չի, հա, անթատ համեմատում ես, ամեն ինչ է, ընդհանրենք դու ասում ես, այ մեր մոտ բանակում ցած վիճակա, առաջի հարցը իսկ Ադրբեջանը բանից գիտես ո՞նց է, դա էլ ձևավորում հասարակական ընկալումներ, ասում եմ դպրոց, ՀԿ-ներ, օրենսդրություն եւ այլն, ինքն ինքան շատ կոմպոնենտներ ունի։
Ես ահագին դուրս եմ եկել իմ ապահով տարածքից, ես չեմ զգում, որ նա իմ ապահով տարածքը, այն չոր շատ քիչ տեղեր կան, որտեղ ես ինձ ապահով եմ զգում, թե ֆիզիկապես, թե էմոցիոնալ առումով, որովհետև մենակ այն չի էլի ապահով տարածքից դուրս գալը, որ քեզ չու մեկը դանակով կխփի։ Այն հայացքները, այդ ամեն ինչը, այդ յոգահավորը, այդ ճնշումը շատ է։ Իմ համար կապղաշինությունն է խեղարաջ կոնտակտն է, մարդկանց կոնտակտը, ու շատ կարևոր է, որ այդ կոնտակտի համար մարդիկ դուրս գան իրենց ապահով տարածքներից, որովհետև ապահով տարածքների կոնտակտը դա խաղաղասիրություն չի, դա խաղաղաշինություն չի, դա ուղղակի շփում է։ Իսկ եթե դու ուզում ես ինչ-որ բան ցույց տաս, այդ կոնտակտը պիտի լինի բաց ու դուրս ապահով տարածքից։ Իսկ ոնց որ ես ու դու շփվենք ու մենք մի պահ մոռանանք, որ իմ ու քո պասպորտները ուրիշ գույն են կամ չգիտեմ, եկ բավարար պասպորտ ունենք, էլի։ Իրականում ես այդքան էլ դրան այդպես կարևորություն չեմ տալիս, երբ դրա համար ֆիքսված չի մտքում ինչ-որ կոնկրետ բաներ քեզ ասեմ, բայց այս պահին, բայց որ սկսում էի, ես հիշում եմ, երբ այդ հայ-թուրքական պրոյեկտը սկսում էի, տարբեր մարդիկ, հատկապես ասենց ասեմ, սփյուռքի հայեր, բայց նաև Հայաստանի հայեր, ովքեր որ երևի շատ հայրեն ասել են, կամ շատ ազգայնական որներ ուզում ես կոչես, դա կարող ես կոչես, այնպես մի հատ բան կա, որ քանի որ այդ պրոյեկտը, մինչև այդ շատ պրոյեկտներ որ արվում էին հայ-թուրքական ծրի հարաբերությունների շուրջ, միշտ ցեղասպանության շուրջ է։ Իսկ ես չէի ուզում ցեղասպանությունը շեշտը դնեի ցեղասպանության վրա, պատմության վրա, ոնց որ իմ համար ավելի շատ ավելի կարևոր է ներկան, ու ես վստահ էի, ինչը հիմա էլ վստահ եմ, որ երբ որ դու ներկա ես, ամեն ինչ ներառված է ներկայի մեջ, համ անցյալը, համ ապագան, ամեն ինչ, այսինքն մենք չենք կարա ասենք, ոչ մեկ չէր ասում, որ մենք չենք, մենք հատուկ խոսափում ենք ցեղասպանության թեմայից, ունենց, այսինքն նենց էլ, որ ես ինքս չէի աշխատի թուրք մարդկանց հետ, ովքեր որ ասենք, ասեին, որ չէ, տենց բան չի եղա, որտեղ ես իմ նպատակը այդ չէ, որ մենք կռիվան ենք եղելա չի եղա, իմ նպատակը այն էր, որ մենք ոնց ինչ-որ չափով ապաքինվենք, հա, ու վստահություն ձեռք բերենք իրար միջև, այդ էր երևի, որ մի քիչ դրսի կողմից, այսպես ասած, չնայած այդ ներսի կողմից էր, որ վստահություն չկար, ու ինձ թվում է այդ նաև այն էր, որ ես ավելի երիտասարդ էի, կին եմ, հասկանում ես, ասենք 24 տարեկան աղջիկ, որոշել է ինչ-որ ասենց հաղաղաշինության պրոյեկտ անի, ու ինչ-որ մեծ տարիքով մարդիկ, հայեր, մտածում են, որ չէ, ոնց կարաս դու ցեղասպանությունը, ասենք ես ինչ եկա անում, ասենց վիճակները էլի, որ դի ցեղասպանության մասին խոսացվի, ու նա ստացած, որ իրականում ցեղասպանության մասին խոսացվելա քրիքը, բայց այդ չէ, մենք դրա ընդունելա չենք շեշտել, մենք մեր մարմնի հետ ենք աշխատում, այդ սաղ պատմությունները դուրս են գալիս ընթացքում, ու ավելի անկեղծ են լինում խոսակցությունները, քան եթե մենք նստենք գծած ունենանք օրակարգ, որ մենք խոսալու ենք այս պատմության այս կետից եւ այն կետից եւ բանավեճ ունենանք դրա մասին, հասկանում ես, տարբեր մեթոդներ են ուղղակի։ Իմ մոտ վիդեոդ կար անձնագրերի նկարից հետո էլի, որ մի 4-5 օր իր հետևից բան էին անում, գալիս են գիշերը 11:00-ից 12:00-ի կողմերը, հենց այդ նույն ընթացքը էլի, մի 4-5 օր իր հետևից դուրս ծեծում էին, մենակ եմ դեպրում, բանը գնում էի, ասում էի, ով ա, ինչ-որ ձեն չկար, պրոստը շարունակում էին ծեծել, հաստատ անծանոթ մարդիկ էին էլի, ու դա 4-5 օր իր հետևից, դա փողոցում ինչ-որ ռեպտիկաններ, հայացքներ, ինչ-որ հայեսեն ադրբեջանցինը, ինչ-որ քֆուրներ, բան, եթե ասենք գիշերվա ուշամի եմ անցնում, որ չոր կանայք եւ երեխաներ չկան, ես թույլ էին տալիս քֆուրներ, դա ինչ-որ փաբերից մեկում անենից եղել, որ չգեմ սիրի հայր մոտենան, ծոցի չոր քֆրտեն, բան, բայց իպը թվանց կարաս սա տխով էտ ընկերություն ասման, ասման, բայնակ մեր տղերքին, ասման մեր տղերքն էլ նյանց տղերքին, ու ընկերները այնքան ագրեսիվ էր, որ ինք խոսում էր ես մոտիկոցիան վրա, ընկերները թևերը բռնել էին, մի քանդ հետ առաջ էր գալի, վերջը քաշին տարան դուրս, ես պրոստը կանգնած էի, ինք ասում էր բինակ մեր տղերքին կոտորում են, ասում էր մեր տղերքն իրանց տղերքին, ասում էր իրանք բան են արում, ընկերների սենց սպանել, ասում հա քո ընկերներն էլ իրանց ընկերներին են սպանել, ասում էր պատերազմում նա չի, որ իրանք ձեզ սպանում են, դուք էլ շաքարակ լորեք վաժանում, պատերազմը շատ վատ բան է, պետք միատ հասկանաք ոնց կարանք նենց անեք, որ ոչ մեկ սպանեք, ոչ իրանք սպանեն, իսկ այնտեղ դու ինձ գալիս ես սենց ագրեսիվ, ասում ես ոնց կարաս դու իր հետ ընկերություն անես, պատերազմը արդարացվում է, պատերազմ, ասում են ժողովրդը պատերազմ է ուզում, ժողովրդը վրեժ ունի, ասում են չեք ուզում մեզանից, ժողովրդն է ուզում պատերազմ, չէ, սենց չեմ խաղում ես, եթե այս ժողովրդը պատերազմ է ուզում, ուրեմն այս ժողովրդը պետի հաշվի նստի նաև իմ հետ, որ ես պատերազմ չեմ ուզում ու ես իրավունք ունեմ, ոնց որ դուք չունեք երկրի ատելության կոչերան էլ իրավունք, բայց անում եք, ես իրավունք ունեմ չանեմ այդ ատելության կոչերը, անեմ հակառակ կոչերը, ես դրա համար այդ ապահով տարածքի պահը շատ խնդիր է,
Այսքան շատ է լինում, որ ես խոսում այս թեմայից, ինչ-որ մարդկանց հետ, որ ես գիտեմ, այսին կռված են, կամ չգիտեմ, պատրիոտ են, ինչ-որ միլիտարիստական շատ մեծակումներ ունեն, բան, այսքան ես չեմ քաշվում խոսալուց. Դե, երբ որ հասարակության մեջ ես, որ շատ բանբանողական է, պատրիարխալ է եւ միլիտարիստական է, դու եթե խոսում ես արդեն կանանց իրավունքներից, սերականությունից, վրան էլ ավելացնում ես խաղաշինությունը, ոնց որ նրանք դառնում է մի հատ շատ վտանգավոր բան, նրանք ասեն ոնց որ փորձում ես, որտեղ ինչքանալ անես, դու իրոք մի քիչ շարժվում ես այդ հինքերը, որ վրա իրենք կանգնած են, ու իրենք դրանից են վախենում, ու ոչ մեկը իր ուժը կամ իշխանությունը չի ուզի դենց հեշտ տա։ Ինքը պիտի բայկարի ու իր ամբողջ համակարգը մոբիլիզացնում ա, դա լինի հասարակության, ասենք, տարբեր շերտերը, միդիան, չգիտեմ, եկեղեցին, ամենը, ինչ որ ինքը կարող է, կանայք իրենք կանանց խումբերը, որտեղ կանայք էլ մեծանում են այդ բանի մեջ, որպեսի քեզ չթողնի։ Հիմա որ այս թարում, ասենք, սոցիալական ցանցերն են շատ ակտիվ, շատ անգամ այնտեղ ա գնում այդ հարցակումները, որ փորձում են քեզ նվաստացնեն, մասնակիցներին նվաստացնեն, ամոթացնեն, այսպես ասած, ասեն, որ դու հայ չես, ամենաառաջի բանը, որ դու հայ չես, արդեն այդ են ասում, որ կամ դու հայ չես, կամ դու մարդ չես, որպեսի քեզ այնքան անմարդկային dehumanize անեն, որ հեշտ լինի միսների համար, որ քեզ կարգոցեն, վառեն, սպանեն, ինչ որ պետք է անեն, որտեղ մեկ ա դու ոչ հայ ես, ոչ էլ մարդ ես այլևս, կարիք չկա քեզ բանանելու, ու ամենաշատ այդ հարցակումներն էր լինում, որ փորձում էին, ասենք, լրացնեին մեզ եւ մասնակիցներին եւ չթողնեին, որ էլի շարունակենք տենց բաներ անենք, ու հետևանքները դա ա եղել, որ որոշ տեղերում մենք դժվարություններ ունեցել ենք, օրինակ մարդիկ նայել են, տեսել են, վախեցել են, մտածել են, որ իրոք վատ բան կարող ա լինի, չեն թողել, օրինակ, մտնենք էսիչ տարած, կամ մեր տրեյնինգներ անենք էսիչ տեղ, կամ անտիպուններ, իհարկե տարիների ընթացքում սովորեն ենք ցևեր գտնել, որպեսի կարողանանք այս իրավիճակում գոյատևել ու շարունակել ենք անել, որտեղ նույն ժամանակ կան մարդիկ, որ քրում են նաև, կամ ուզում են, որ լինի, եթե դենց լիներ, որ ոչ մեկը չուզենար եւ ասեին, հա, դուք վատնեք, կարող ա մենք սկսեին, կամ ես սկսեի մտածեի, որ լավ, մի բան են չեն կանում երևի, բայց մարդիկ անընդհատ գրում են, կարևորություն են ստում, ու այդ բալանսը ցենց կարևոր է։ Մեդիա արշավներ հատկապես տարբեր ոլորտներում, ընդհանրապես նույն ապրիլյան այդ դեպքերի ժամանակ, երբ որ մենք հայտարարությունով հանդես եկանք, ավանդացին ազգի դավաճան, հենց այն գործընկեր կազմակերպությունները, որոնք իբր թե մեզ հետ զբաղվում էին տարիներ շարունակ խաղաղասիրությամբ, խաղաղաշինությամբ, LGBT համայնքի վերաբերյալ հայտարարությունների հետ կապված ենք մենք շատ կոշտ արձագանքների բավականին լայն հասարակական շերտերի կողմից, բանակում մարդու իրավունքների հետ կապված, օրինակ, ես հիշում եմ, ֆիլմեր էինք նկարահանել, կարճ մուլտֆիլմեր էինք նկարահանել բանակում մարդու իրավունքների կապումների վերաբերյալ, մեծ արշավ սկսվեց մեզ դեմ, որ սա բանապատվերա, թուրքերի պատվերն են կատարում, ուզում ենք բանահասարակության մոտ բանակի նկատմամբ վստահությունը բանանենք, ջարդենք, շատ արդում։ Կարծում եմ, հա, որովհետև տես, ես անդրադ, որ խոսում եմ ընդեղ, ինձ ընդեղ ասում են բանը, հլերա հայերի մեջ մի հատ նորմալ մարդ կա, այդել դու ես, ես միշտ իրանց հետ կրվում եմ, ու նույնը ստեղա ասում են, հա, կարող ա մի հոգի նորմալ մարդ կա, այդել այդ ընկերը դա, ասենք, չգիտեմ, այդ պասպորտի հետ, որ նկարվել է, օր դուխով քայլը արել բանսեց ինչ-որ, ստեղ մտածում են, որ ընդեղ վատն են, ու ընդեղ ուզում են պատերազմ, ընդեղ իրանք ասում են, ոնց կարանք մենք պատերազմ չուզենք, երբ որ ցանկացած ադրբեջանցի, ասենք, զենքը տաս ձեռը, կմտնի տուն սաղիթ կսպանի, ու նույնը ընդեղ են մտածում ցանկացած հայի մասին, այսինքն մենք խնդիր ունենք ցույց տալու մարդկանց, որ չէ, ոչ ընդեղ, ոչ էլ ստեղ, բոլորը չեն տենց ուզում, իսկ դա շատ ժամանակ մարդիկ պատերազմ են ուզում, որովհետև վստահ են, որ դիմացինի պատերազմ է ուզում, այդ շատ աբսուրդ ու պարադոքսալ վիճակ է ստեղծվում, չէ, մենք պետք է պատման զինված ենք, որովհետև իրանք ուզում են մեզ սպանել, ընդեղ մենք պետք է զինված ենք, որովհետև հայերը մեզ ուզում են սպանել, ժողովուրդ ոչ մեկ չի ուզում ձեզ սպանի, ձեզ չի ուզում սպանի, պրոստը ես ամեն ինչը սարկած ինչ-որ բան է, ու դրան հասնելու համար ես ասում եմ, այդ կոնտակտն է պետք, այսինքն թեկուզ սիմվոլիկ կոնտակտ է, եթե ոչ ոչ ուղիղ, ինչ-որ գրաֆիտիների տեսքով լինի, ինչ-որ չգիտեմ, բաներ կծնդրի ընդեղ ու ստեղ է միաժամանակ, այսինքն ցույց տրվի, որ երկու կողմը կոնտակտի մեջ են։ Ես կարծում եմ ներկան պայմաններում դժվար է ու շատ միշտ դժվար ա եղել, փայտաչի նշանակում, որ անհնարին է, ու ես դա տեսնում եմ շատ անգամ մեր հանդիպումների մեջ, մենք շատ
մշտական հանդիպումներ կազմակերպում ենք ու միշտ փորձում ենք նոր մարտիկ ներգրավենք երկու կողմերից, ասես ասած երկու, այդ երկու կողմերից ավելի է 3-4 կողմերից, որտեղ մարտիկ տարբեր տարածներում տարբեր ձևերով դժեն են այս կոնֆլիկտից։ Ու այդ հանդիպումների ժամանակ ես դրա կարևորությունը տեսնում եմ անհատական այդ կապերի մեջ, այդ ընկերությունների մեջ, դեղվում վրա դու տեսնում ես ինչպես որոշ մարդկանց մեջ լրիվ ուրիշ sense աչկերում է երևում, որ ինքը ուրիշ բաներ է լսում, որ ասենք շատ վաղուց չի լսել։ Մենք շատ ենք աշխատում պատմությունների վրա, օրենք պատմությունների վրա, որ կանայք գալիս են, պատմում են, ոնց են, ինչ է, ու նույն ատեն են պատմում, որ թիմացինը նստել է իրենց լսում են։ Ու այդ շատ կարևոր է։ Կարևոր է այդ գնոջ համար, որ իր պատմությունն է ասում, ու մեջ մեկը չի ասում, դու սուտ ես, դու սխալ ես, դենց չեղավ, հատուկ ես անում։ Կարևորը նաև իր համար, որ ինքը վերջապես ազատվում է այդ փերից, որ ոնց որ ուզում էր, իրեն համար կարևոր էր այդ թիմացին ասի, որ ինքը պատերազմի ժամանակ ինչ վատ պայմաններում փակոցումների տակ ինքը երեխա է ունեցել, օրինակ, ու այդ վախի մասին խոսամ։ Շատ անհատական մարդկային այդ պատմությունների վրա երկարատև ցենց աշխատելը ինքը կամաց-կամաց բերում այդ բանին։ Իհարկե, ես տեսնում եմ որոշ փոփոխություններ ա կատարվում, չեմ հասկանում թե ինչ ուր կտանի դա, բայց մի քիչ կարծես թե ցենց հացվում է, ջերմը հացվում է, որ կարելի է մի քիչ ավելի, բայց այդ երկարատև այդ դժվար ժամանակներ, եթե մենք չշարունակենք իրար հետ այդ կապը պահել, շատ ավելի դժվար կլինի։ Տեխնիկապես, հա, մենք այն խոսում ենք տեսության մասին, տեսականորեն, հա, ցավոք սրտի ես չեմ տեսնում նախապայմանները, հա, դերընդ առաջին բան ազդակը, որ դրական որ կողմերը հայտարարեցի, որ պետք է հասարակություններին պատրաստել խաղացան, ոչ վերջի հայտարարությունը, հստակություն չկա, ինքը ուղղակի բարեր է, որը կմեկնաբանվի տարբեր մարդկանց կողմից տարբեր ձեռ եւ կարող է շարունակ մնալ այդ դեպքում։ Բայց սկզբունքորեն ելի կրկնում եմ հաշտեցում, ուրեմն ճանապարհ կա, ես չեմ հնարել, հա, տարիներ շարունակ տեսություններ են մշակվել, փորձեր կան, տարբեր մարդիկ, տարբեր ոնց որ աշխատանքներ են կարևորում այս խաղաշինության ոլորտում։ Ես համարում եմ ինձ ակտիվիստ, բայց ոչ ակտիվ, այն առումով, որ ես դուրս գամ, փորձեմ ամեն ձևով PR անեմ, իմ խոսքը լսելի դարձեմ եւ այլն։ Ինձ թվում է իմ մոտեցումը ավելի շատ այն է, որ փորձեմ ինչ-որ մի բան անեմ այնքան անկեղծ, որ ինքն իրանով լսելի եւ տեսանելի լինի եւ դառնա, բայց ես գիտեմ, որ ինքը արագ չի հասնի այդ բանին, ոնց որ արի դանդաղ process է իր գնալը, ոնց որ ինչ կար դանդաղ է գնում տեղեր հասնում, ծակուցով մտնում, հասկանում եմ, բայց այդ երևի նաեւ նշանակում է այն, կամ չգիտեմ չափանիշաներան, որ ինքը խորը ձևով է հասկացվում։ Իմ համար դա ոնց որ կարևոր, որ այդ ձևով ու գիտես ոնց, ոնց որ ես սենց մի բան ասեմ, որ կարող ասեմ շատ բան հենց չի, որ սենց հիաստապեսին, բայց ինձ մեկ է, ես չեմ ակտիվորեն փորձում ինչ-որ բան փոխել։ Ես համարում եմ, որ դա է իլյուզիա, որ մենք կարող ենք ինչ-որ բան փոխենք, որտեղ ինձ թվում է ամեն ինչ անընդհատ փոխվում է եւ փոփոխության ենթակա է։ Ես էլ, դու էլ, մեր արածներ, մեր արածի մեջ էլ կոնտեքստը, մեր անելով ինչ որ բան է փոխում կոնտեքստում, կոնտեքստում ինչ որ բան է փոխում մեր արածնա փոխում, մեզա փոխում, ցինց խառնա չէ։ Այսինքն ես չեմ կարա բնեմ, ցինց ասեմ, որ այ, ես էսեմ ուզում փոխեմ եւ ես էս քայլերն եմ անելու եւ ես հասնելու եմ հաստատության։ Դա logical framework ունի մտածելը կերպա, որի մեջ ես ճշտված եմ եւ այդ թողում եմ աշխատանքի տեղը։ Ես շատ դրական էի քննադել, երբ որ որոշ երիտասարդ աղջիկներ կարող մեր հետ գնացին հանդիպումների ու շատ sense բան էին պատրաստված ու շատ կարծրատիպային, մի քանի հանդիպումներից հետո սկսան ասել, բայց գիտես, օրինակ ես կտեսնեի, որ sense ընկերություն ունեմ ես ինչի հետ, որ ասենք հայ չի, ադրբեջանցի է, ոնց որ ասում ես, որ իրա մտքի մեջ արդեն ուրիշ բան է բացվում, եւ հետո տեսնում ես ուրիշ քննարկումների ժամանակ ինքը եթե առաջացած sense բանցեվով էր ասկայնական sense բաներով էր ասում, բան հիմա փորձում է sense մի քիչ ավելի մեղմ բաներով խոսի, կամ ասի, որ գիտես, բայց ինչ կլինի, որ կամ սոցիալական ցանցերում ալ կոմենտներում փորձում է հակաթարցի կամ տենց բան, ինձ թվում է այդ շատ դրական բաներից մեկն է։ Մյուս դրականը, որ այդ որ ասեցի, որ անկախ դրանից ծրակի լինում է թե չէ, մենք մեր կապեր ունենք, որ sense ավելի սերտ են դառնում, ընկերություն է սանում արդեն, ու այդ մարդկանց տարբեր հարթակներում տեսնում ես, ուրախանում ես, որ իրենց տեսնում ես, որտեվ անկախ դրանից ով են, ինչ են, հայ են կամ ադրբեջանցի են, մարդն է սիրում, որ sense
քո համար կարևոր ընկերություն ա դառնում ու ուզում ես իր հետ շփվես։ Քո խելքի դե եւ ուղակի սահմանա ձեր բաժանում, այդ կոնեքշնը կա, ինքնույն բաներն ա ապրում, շատ լավ եք հասկանում իրար։ Ու այդ արիները քնդրում ես դու որ հանդիպես, ու դա ինձ թվում ա կարևոր է։ Նման օրինակներ շատ ունենք, հա, մարդիկ, որոնք չի ասի բան, տենց բավականին աչական ծայրահեղ, տենց ռազմահայնասիրական ոգով դաստիարակված, որ սկսում են տարիների ընթացքում հասկանալ, թե ինչին է ուղղված մեր աշխատանքը, բացի դրանից լագան օգնում էլ։ Այսինքն դա շատ կարևոր է, այսինքն մարդը դիտակցել է, հասկացել է, որ այն ինչ որ դու անում ես, դա ոչ թե դավաճանություն է, դա ոչ թե չգիտեմ երկրի տանուն տալա, դա նշանակում է դու կոնկրետ անում ես ինչ որ բան, ելնելով այս հասարակության շահերից, աշխատելով այս երկրի որպես պետության կայացման վրա եւ այլն եւ այլն։ Տենց բանը շատ ենք ունեցել ենք ոչ միայն Հայաստանում, որ մարդիկ, որ կոնկրետ եկել են գրասենյակ աշխատել են կամ կամավոր են դարել կամ մասնակցել են մեր ծրագրերին, որ սկզբից պատրաստել չեն լսել, թե ինչի մասն ես դրանց ասում։ Բացի այդ սկսել են կոնկրետ գործողություններ անել, հա, ընդհանրեն ոչ միայն պրոստը գալիս են կողքը նստում են, իրանք էլ իրանց ինչ գիտեմ, մեկը կոմիքս անկար է, մեկը ֆիլմ է պատրաստել հենց նրա մասին, թե ինքը ոնց է տրանսֆորմացիան ապրեց։ Դրանք ես համարում եմ հաջողություններ, չգիտեմ, այն տարբեր ոլորտներում, չգիտեմ, ունենք կարող են ընդհանրեն օրենքի նախագիծ մշակենք, կամ հաջողություն այն, որ մարդուն պետք է տարկետ ու մահացնում ու իրան տանում են բանակ, դու կարող ես փողոքարկես ու ինքը չգնա բանակ։ Հաջողություններ այն, որ մարդու բանը իր ապնեի ոտնահարված ա, դու բանով փորձում ես բոլոր հնարավոր մեխանիզմներով փորձում ես այդ վերականգնել, բանը ոտնահարված իրանքը վերականգնում ես։ Ինձ թվում ա, ես կարամ ին մասին խոսամ, հատկապես այդ հիմնական ծրագրի շրջանակներում, որտեղ ես շատ ոնց որ ես նվիրված էի դրան, ոնց որ այդ իմ բեբին լինի իրականում, որ այդ ծրագրի շրջանակներում ես շատ ոնց դիքա աճել եմ, ու ոնց որ ես միշտ ստապել եմ ինքսին խոստովան եմ, որ ես ինչ-որ աբիդա ունեմ, հա, բայց իրականում շատ ուժեղել ունեմ, ինձ նոր բոլորս էլ ունենք Թուրքիայի հետ կապված, պատմության հետ կապված։ Ու ես հիշում եմ, որ ինչ-որ պահեր կային, որ նույն, ասենք, թուրք իմ համակոպից էր իմ հետ աշխատող կանանց հետ կապված, ովքեր որ ինձ շատ լավ ընկերներ են ու սենց շատ սենց սրտից մեջ մտած մարդիկ են, որ լինում էին պահեր, որ ես նույնիսկ ինչ-որ են ամեն սենց ինչ-որ պահերի նույնիսկ սահման դնում էի, որ հա, բայց մեկա դուք չեք կարա հասկանաք, մեկա դուք նույն ցավը չունեք, ինչ-որ սենց բաներ, որը այդ պահին շատ իրական էր, ես չեմ ասում, որ այ ինչ-որ բանը չեմ տատուն դա որպես լավ կամ վատ, պրոստը տենց էր, բայց ինչ-որ պահի ես ինքս իմ համար հասկացա, որ պետք է ընդունել, շատ խորն է իհարկե, բայց ոնց որ իրանց մեջ, ոնց որ երկու խումբ էր, հայ կանանց եւ թուրք կանանց, ճիշտ է իրանց մեջ մի հատ քուրդկին եկար, բայց ամեն դեպքում ես շատ ոնց որ մի քանի դեմքեր կային թուրք կանանց մեջ, ովքեր որ հմտացած էին ինչ որ հետաքրքիր տեխնիկաների մեջ, մարմինի հետ կապված, հոգեբանության հետ կապված, հոգեվորի հետ կապված, որից ես շատ ապակինվել եմ, որի ծրագրի նպատակը դա էր։ Ու ես հիշում եմ, որ ես ինչ-որ ժամանակ սենց բանի անում, սենց մրցակցության ձև էին պատում, վախի ա, իրանք այդ ընդդությունները, իրանք են մեզ անուն տալիս, workshop-ների մեծ մասը իրանք են ֆասիլիտացնում, իսկ հայերի մեջ փոխենք մենք սենց դախ, բան մենք է պիտի մեզ բան անենք, հետո սենց մի պա ես պրոստը սենց պարկեցի ու թողեցի, որ այդ ինչ-որ իրանք տալիս են ինձ մեզ, ընդունեմ, որտեվ այդ էլ ինչ-որ չափով արդարության բանը, արդարության հասնելու բանը, որ ես եմ, այսպես ասած, ես ինձ սիմվոլիկա, հիմա սիմվոլ եմ դարձրել, ես հայ, okay, ես եմ վիրավորվածը, ես կարիք ունեմ բուժվելու, ու այնով, որ է ցավը պատճառելա, կարա ինքը, okay, իրա թորը, ծորը, ինձ տա այս դեմը, ինձ որ սենց ինքը սենց կլոր, կրուգը, շրջանը, complete անելու բան լինի, հասկանում ես ինչ եմ ասում, կարող է շատ sense ինչ որ բան հնչի իմ ասած եմ sense ինչ բան ես ասում, ինքսին մեջ եմ հենց խոսում, ինքսին ասում իրեն ես ինչ ես ասում, հիմա ես մարդը ոնց պետք է ինկալիս, հա, ես բոլոր մարդիկ ես համայնքում խաղաղության խաղաշինության ոնց պետք է ինկալեմ, բայց okay, ոնց են ինկալեմ, իմ համար շատ մեծ դաս էր, որ ես ուղղակի ընդունեմ, որ արդարությունը տենց է կարա լինի։
քո ականջին չեմ գալիս ասում խաղաղություն peace and love peace դա բարձր դա հավոր կգժվացնի ու ես չեմ ուզում բոլորին ինչ որ ես իմ ինչ անեմ ես ուղղակի ասում եմ արդյոք մտածեն ու նույնիսկ եթե իրակ մտածեն հասնեն նրան որ այո ես պետք է պատերազմ եւ ասենք չգիտեմ 10 սույք էլ ականջ ու ինքը ինչ կարանա բացատրել թե ինչին է դա պետք ես կասեմ դա լավ օքեյ արի ուղղակի չշփվենք ասում եմ հարգում եմ կարծիքը չշփվենք Բայց օրաբեր մարդիկ չեն կարող միած կարծիքը բացատրեն։ Նրանք ասում են ոչ, պետք է։ Ասում են լավ, բայց ինչի։ Որովհետև իրանք էլ ասում են լավ, ինչի են ուզում իրանք։ Ինչի։ Ինչի է ուզում։ Վրեժնա, հա բայց նայ վրեժնի, դու ես վրեժնես։ Որ մեկը դեք վրեժ լուծում ես պատերազմով մի մատ։ Երկուսը հավասարաչափ ու անթակ վրեժը կավելացնում։ Այսինքն այդ կոնտակտի կամ ասում են լավ, ես չեմ ուզում քո հետ խոսամ։ Կամ ասում է, դե հա, բայց սա խր։ Ուսա թե չոր վերջը գալիս է նրան, որ հասկանում ես, որ մարդը այսքան իր կարծիքը, դե պատրիոտիզմը, չգիտեմ, միլիտարիզմ ու սա իր հետ գրկած, ինքը չգիտի ինչի է դա մտածում։ Լսեք, մենք գիտակցաբար ամբողջ կյանքներս ասել ենք, որ մեր կազմակերպությունը ու տենց ենք ընկալում մեր այլ հասարակական կազմակերպությունների դերը, մենք չենք տեսնում բանը քաղաքական լուծումների որոնման մեջ, այսինքն մենք այն կառույցը չենք, որոնք պատասխանատու են կոնֆլիկտի կարգավորման վերաբերյալ քաղաքական որոշումների համար պատասխանատու չեն։ Մենք այն կառույցներն ենք, որոնք կարողանան պետական մարմիններին հասցնել հասարակության այն շերտերի մտահոգությունները իրավիճակի վերաբերյալ։ Այդ էլ շատ հարաբերական է, որովհետև եթե դու նայում ես կարողությամբ սնված հասարակության պահանջմունքները, իրանց պահանջմունքները հիմնականում են, որ ախպեր ոչ մի բան չեն կանգնում, ցենզ լավա, մենք ուժեղ ենք եւ այլն եւ այլն։ Բայց մյուս կողմից դու պետք է հասկանաս եւ փորձես հասարակության հետ աշխատես, որպեսզի պարզ դառնա իրական պահանջմունքները հասարակության, որովհետեւ բերեք բանը Հայաստանի վրա կենտրոնանք։ Հայաստանի շարի չի բխում ունենալ տարիներ շարունակ փակ սահմաններ։ Չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից այսքան ռեսուրսներ ծախսել բանակի կառուցման վրա եւ այն մնացած ոլորտները առողջապահություն, կրթություն, բան անուշադրության մասին։ Չի բխում, չի կարա դրանց բանը։ Չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից շրջափակված լինել բանը թշնամիներով, չի բխում։ Շատ է, ախր բանը, սկսած ընտրական գործընթացներից այդ կոնֆլիկտի գործոնը շահարկվում անընդհատ ու շահարկվելու է։ Փաստա, որ այս գործոնը տարիներ շարունակ օգտագործվել է եւ մտավախությունն է, որ դեռ օգտագործվելու է, անկանոնից թե ինչ իշխանություններ հիմա ունենք։ Հեշտ է իրան բան օգտագործել, հեշտ է ուտում աուդիտորիան այս գաղափարը, որովհետեւ ցավոտ է, որովհետեւ անկալելի է, բոլորին պարզ է, շատ հեշտ է սրա հետ մանիպուլյացիաներ անել։ Այդ տեսանկյունից, եթե բան անենք, իհարկե ձեռնտու չի Հայաստանին, ձեռնտու չի նաև Ադրբեջանին, չգիտեմ, ես ցավոք սրտի չունեմ ուսումնասիրություն, թե կոնֆլիկտի արկայությունը Ադրբեջանին վրա ինձ վանադառնում, բայց կարամ ենթադրենք այդ նույն քաղաքական զարգացումների հետ կապված, այդ նույն նավթադոլարները ուղղել բանը զինամթերք զենծեր բերելուն ու ոչ մի բան չանել պետության զարգացման, պետությունում ժողովրդավարության զարգացման եւ այլն եւ այլն։ Այսինքն տրամաբանությունը հուշում է, որ դա պետքա կարգավորվի, այդ խնդիրը պետքա լուծվի։ Հիմա մի կողմից ասում ենք, որ մենք քաղաքական լուծման համար պատասխանատու չենք, մյուս կողմից ասում ենք, որ մենք շահերբանը քաղաքացիների շահերն են ներկայացնում, բայց շահեր ներկայացնել ասելով ես ինդիկատի ունեմ այն շահերը, որոնք իրականում տրամաբանված են։ Այսինքն դու կարող ես ասես, որ ժողովուրդը մեր շահերի չի բխում, որ մեր գործառնները չեն զարգանում, որովհետև մենք չենք կարող ապրանք արտադրենք, որ արտահանենք, որովհետև սահմանը փակ է։ Մինչև դիտակցությունը ժողովրդի, այսինքն սա այստեղ մեծ ադերեն այս պետական մարմինները, պետական մարմինները, հա, այն մեխանան, որ աշխատացնում են թշնամու կերպար ձևավորելու համար, պետք է աշխատեն քաղաքացիներին իրազեկելու համար, թե որն է այդ կոնֆլիկտների հետ կապված մեր վտանգները։ Նաև ինչի՞ չէ, ես իրոք կարևոր եմ համարում ձևավորել բանը, հանրային բանավ է, չէ՞, այսինքն պետք է քննարկվեն նաև այն հարցերը, այն մոդուլները, այն մոդելները, որ մենք այս պահին ընդունել ենք համարում, չգիտեմ, որովհետև սկզբունքորեն չի կարա կոնֆլիկտը լուծվի կողմերից ընդամենը մեկի բաներով, ցանկություններով, այլ ընդհանրեն նեն չի լինում աշխարհում, որ դու գիտես, բանը պետք է Ղարաբաղն էլ անկախ լինի, պետք է բանը, չգիտեմ, տարածքներն էլ չվերադարձնենք, պետք է մեր սահմաններն էլ բացվեն, բանը սենց էլ դից չի լինում ուղղակի։
պետք է հասկանաս կողմերը, պետք է հասկանան բոլոր կողմերը, պետք է հասկանան, թե ինչ գին են վճարելու ցանկացած բանի համար կամ ցանկացած իրանց գործողություն ինչ հետևանք ունենալու։ Մեկ էլ քաղաքական որոշումից հետո էլի նորից մեծաքաղաքացիական հասարակության դերը այդ ժողովրդերի հաշտեցման բաներ գործընթացներում, որ հետևը այն բավականին երկարաժամկետ և տան քրտնաջան աշխատանք պահանջում, որպեսզի այդ մարդկանց որ տարիներ շարունակ տենց իրար դեմ լարել են, դու կարողանաս պայմաններ ստեղծես, որ էլի կարողանան իրար հետ ապրել, իրար հետ գոյատևել։ Իսկ դա բան այլի իրոք պետք է, շատ կարևոր հարց։ Հույս ունենալու հետ կապված, ես եմ, այսինքն հենց որ ասի, ես չեմ ուզում կամ չեմ փորձում ինչ-որ բան փոխեմ, ու ես իրականում հույս չունեմ, մեկ-մեկ ինձ դա անհանգստացնում է, սպասում էլ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Ուզում եմ, հա, ուզում եմ ներկա լինեմ ու չդատեմ, որ ես որտեղ մինչև հիմա, ոնց որ ես հիմա նոր պետք է սկսեմ աշխատել ներկա լինելու վրա, որտեղ մինչև հիմա ես ասել եմ, ես հույս չունեմ ու ինքս ինձ դուրս եմ նետել ինչ-որ պրոցեսներից, իմ մեջ, ինձանից դուրս, որը ինձ ոչ մի բան չի տվել և ոչ մեկին չի ավելացրել ինչ-որ բան, հասկացա կամ պակասացրել։ Հիմա ես ավելի շատ ուզում եմ ընթացքի մեջ լինեմ, ոնց որ սենց մի տեսակ բան մետաֆորա բերեմ, ոնց որ ապագան, թե ինչ տեղի կունենա, ինչ կստեղծվի, լինի մի հատ մի բան, որը ընթացքի մեջ, ոնց որ մենք անընդհատ ինքնից սենց փորձենք քաշենք դեպի մեզ, հասկացել ոչ թե գնանք դեպի դա, այլ մենք քաշենք դեպի մեզ, բայց այդ շատ կարևոր մետաֆորա է, որտեղ դա նշանակում է, որ ես իրականում հավատում եմ, որ կա ինչ-որ բան, որ քաշեմ դեպի ինձ, հասկացել ոչ թե որ ես գնամ տեսնեմ ինչ կա այնտեղ, որտեղ ես չպետք է հույսս դնեմ նրա վրա, որ այնտեղ ինչ-որ բան կա, ինձ սպասում է, ես պետք է ստեղծեմ, ասել ես պետք է պատկերացնեմ ու իրան բերեմ մոտ։ Այդ սկզբունքով եմ ես ուզում առաջնել, որ որի մեջ հույս չկա, սպասում չկա, դե մենք ձոր ինչ-որ չափով պատկերացման աղքատությունն է, ասենց, որ մարդկանց հարցում ես, հատկապես ես հարցերի շուրջ, ասենք, ոնց է իրանք պատկերացում խաղաղություն, չէ պատկերացում, այդ շատ տխուր է, բայց այդ նաև իրականությունը, կարող այդ մարդիկ, կարող ճիշտ են, կարող իմ մեջի են մարդով, որ ասում չկա խաղաղություն, ինքն էլ է ճիշտ, ինչ-որ բան։ Ես շատ կուզեմ հավատամ, որ կարա լինի մի կառավարություն, մի իշխանություն, որը կարա գործի լիարժեք ժողովրդի մարդկան շահերից, բայց իմ ամբողջ լավատեսության պանդերձ ես դրան չեմ հավատում։ Ես չեմ հավատում, որ իշխանություն կարա ժողովրդին պատկանի, որ ես չեմ հավատում, որ կարա լինի, չգիտեմ, այդ ամեն ինչ ես չեմ հավատում, բայց ես հավատում եմ, որ այդ երկու պետությունների իշխանություններն են, կարան փորձեն, թեկուս թոս փչելու համար, ինչ-որ բաներ անեն, թեկուս ինչ հատադուր գալիս Անա Հակոբյանի տեսանկյունը, իրագործողությունները, այսքան շատ լավն է իրոք, էլի, որ ուղղված անտեղի մայրերին, ուղղված է, որ չգիտեմ, սա գիտեք կոչերը, այդ շատ լավն է, բայց թե իրանք ինչ պետք է անեն, այսքան քաղաքական պատերազմ ու ամեն ինչ, այս քաղաքական սարքածն է, չէ, քաղաքական պատերազմ այս իրականում։ Եթե իրանք ուզան, բնականաբար կավարտվի, բայց խաղաղության պատրաստելը ես չեմ պատկերացնում, որովհետև իրանք քանի տարի մեր մեջ ատելություն են սրսկել, իրանք են սրսկել մեր մեջ այդ ատելությունը, ու հիմա պրոստը վերկենի լասել, դե լավ, ժողովրդ կատակ ենք անում, մեկ եք հիմա խաղաղ ապրենք, մի տեսակ շատ իրոնիկա, բայց սա թղթախտա կպագեն գնան, եթե կպագեն, մեկ մի ձև կբարի շեք առանց իրանց ապուսան, դես պետ չի նախա պատրաստել խաղաղության, դե մեկ չենք ուզում պատերազմ։ Ես անհույս երազող եմ, ես ավատում եմ, որ վսյո դուք ինդերից չոր մարդիկ կհայտնվեն, այս պային գնդակը այլի օթում է, այլ ես գնդակը պետք է շարժել, անթեղ այնքան շարժակ, մինչև որ այդ շախմատի տախտակին սա տակ սաղթափի, ես ես չի լինի։ Հույսեր ունեմ, որ մարդիկ կոնե կգանգրացնեն այդ, ասենք, ադելության խոսքերը, ու այդ մի անգամից հենց շատ զայրահեղ այդ բանը, և արիտ կպացեն, կոնե մտածելու։ Եվ հույսեր ունեմ, որ խաղաշինությունը գտարնա մի քիչ հասարակության մեջ debatable թեմամ, առանց որ մարդիկ վախենան արտահայտեն իրենց կարծիքները, այսինքն հիմա մինչև հիմա մենք չունեինք այդ տարածքը public, հենց խաղաշինություն բառը ասեիր, արդեն քեզ կկարկոցեին, հույս ունեմ, որ այդ debate-ի և critical thinking-ի այս բանի մեջ մարդիկ մասնակցեն ու գնալով աճի, նույնիսկ եթե այս բանի թեմեն են, բանի թեմեն, այսպես չեն տեսնում լուծումը, վախեր ունեն, այդ ամեն ինչը կոնե արտահայտեն, չվախենան, որ մարդիկ իրենց կկարկոցեն, կվարեն, ես իմ Ադրբեջանի սահման կուղարկեն, ուղղակի sense կամած կամած արդեն իրենք հասունանան, հասարակությունը հասունանա, և
պատրաստ լինի, որովհետև վերջ-վերջո ասենք միտեղ պիտի քա փորձը ցուցադրել դարբեր երկրներում, որ այդ մարդիկ որենքան ատել են իրար, վերջ-վերջո ապրել են իրար կողքի եւ աշխարը չի վերցած, չի վերջացել եւ իրենք չեն կորցրել իրենց ինքնությունը, որովհետև որոշել են խաղաղության պատել։